Այս է խորհուրդը, սիրելիներ, կարմիր ծիրանի, որը մեզ մղում է պայքարի, որը մեզ մղում է, որպեսզի մենք ամուր մնանք մեր հավատքի մեջ, որը մղում է մեզ տեսնելու այն թարմ հետքերը, որոնք որ լուծված են մեր սուրբ հայրերի միջոցով, և կարողանանք քայլել այս միջով։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհը, Հայր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ամենից։ Սիրելիներ, հավանաբար ձեզնից շատերը արդեն նկատեցին, տեսան, որ այսօր մեր հետ այս սուրբ պատարագին ներկայ են նաև այն փոքրիկի ծնողները, Տիգրանի ծնողները, որոնք որ այս օրերին փնտրում են մանկանը և փնտրում է բոլոր իրավապահ, ամբողջ իրավապահ համակարգը փնտրում, բոլորս աղոթքի մեջ ենք և մեր սրբազան հայրը Կոտայքի թեմի քահանաներին հորդորել է ջանադրաբար աղոթել փոքրիկի շուտափույթ գտնվելու համար։ Եվ ես էլ երկրորդելով սրբազանին խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք էլ ձեր աղոթքներում առավել ջանադրաբար հիշեք փոքրիկին, հիշեք նրան, որպեսզի Տերը բերի, հասցնի իր ընտանիքին։ Իմաստություն խնդրեք իրավապահ համակարգին, որպեսզի նրանք իրենց գործառույթները կատարեն առավել զուտ, կարողանան փնտրել, հետքը գտնել և կարողանան հասցնել այն քաղցր օրվան, որ պետք է այդ փոքրիկը